Կուր գնում են, ասում են, եկեք խաչքար դնենք։ Խաչքար դնենք, էլի խաչքար դնենք, խաչքար։ Ինչքան խաչքար դնենք։ Հասկացանք, 1 2 10 50 100։ Եկեք ամեքի վզիցե մի հատ խաչքար կապենք, ասենք քաշ տվեք, երեխեք։ Բանն է, սա ձեր առաքելությունն է։ Մեծ խաչքարներ բանանենք, ոտերներից կապենք երեխեքի, ասենք դե քաշ տվեք։ Այս խաչքարները, որովհետև չգինեմ։ Բան, Վարդան Մամիկոնյանի բաներն եք դուք։ Սերուն, էլի Վարդան Մամիկոնյան։ Ես էդ եմ ասում անդադ։ Մեր նահատակները բան ինչ զոհվել են, որ այս երեխեքի վզերից խաչքարները կախենք, հա։ Ոչ, զոհվել են, որ ապրեն, որ ազատ ապրեն, որ կյանքը վայելեն, որ կյանքից հաճույք ստանալը ամոթ չլինի։ Եվ այս փոփոխությունն է այսօր տեղի ունենում Հայաստանում։